Ստանում ենք չնչին, չնչին գումար ու եկա գումար իրանց ենք տալու իրանց ճանապարհին։ Ախր փորձ պիտի ունենաք, է։ Սերժն ու Ռոբերտը Արցախում ապրած մարդիկ էին, իրանք գիտեին թուրքը ինչ ա, պատերազմել էին, գիտեին թուրքը ինչ ա։ Երբ դարել էին նախագահ, իրանք իմացել էին թուրքը ով ա, ոնց ա պետք խոսալ իրանց հետ։ Սենց չէին եկել с корабля на бал։ Նույնն է Լևոնը։ 88 թվից գիտեր ով ա։ Գիտեք ոնց որ ասում են խաղաղ ապրել ենք 70 տարի։ Գիտեք այդ խաղաղությունը ոնց ա եղել։ Խանութներում բան չկար Ստեփանակերտի։ Գնում էին Ագդամի աերոպորտում ինչ-որ յարմարկա կար, այդտեղից էին գնում։ Նոզ, Բայրամա, ինչա, ինչ որ Նոր տարի ա, ինչա, պետք է հայի արյուն թափեին, մտնում էին, հայ էին սպանում։ Ամեն տարի ոնց արցախցի թոռ ինձ տալիս էին, ես բերում էի իմ ծնողիս էի տալիս, ստորագրում էին, որ Բրեժնևին նամակ էին գրում, որ անհնարին ա Ադրբեջանի կազմում լինել, խնդրում ենք մեզ Հայաստանին կպցրեք, միացեք Հայաստանին։ Հենց նենց չի, որ արցախցիները ձայն բարձրացրեցին, ուզում ենք միանանք։ Իրանց կռունկը առաջինը եղավ, հետո մեր այդ